մեր պատմության մեջ փաստացի մտան օրեր, որոնք մեր ժողովրդի համար, այս ժողովրդի համար ամրագրվեցին որպես ողբերգության ժամանակահատված։ Սեպտեմբերի 2-ը, որ 3 տասնամյակ նշում էինք որպես անկախության հռչակման օր Արցախի, Արցախի հանձնումից հետո բնականաբար լրիվ այլ գույներ առավ։ Սեպտեմբերի 13-ից 14-ը 3 տարի առաջ տեղի ունեցած մարտական գործողությունների ժամանակահատվածն էր, երբ որ Հայաստանը ոչ միայն 224 կորուստ ունեցավ մարդկային, այլ նաև տարածքային լուրջ կորուստներ գրանցեց Սյունիքի, Վայոց Ձորի և Գեղարքունիքի մարզերի ուղղություններով Ադրբեջանին զիջելով մարտավարական և ռազմավարական բարձունքներ։ Սեպտեմբերի 19-ը դա 23 թվականի Արցախի դեմ իրականացված ռազմական ագրեսիայի և Արցախի օկուպացման ժամանակահատվածն է, որը ցավոք մտավ մեր պատմության ողբերգական էջ։